Ներկայացնում ենք ուրբաթ հոկտեմբերի 11-ի կարևոր նորությունների հնգյակը։ Հայաստանի վարչապետ Նիկոլ Փաշինյանն ԱՊՀ ղեկավարների խորհրդի նիստի ընթացքում արձագանքել է Ադրբեջանի նախագահ Իլհամ Ալիևի հայտարարությանն այն մասին, թե իբր Հայաստանում հերոսացվել է նացիզմը, հայրենական մեծ պատերազմում հաղթանակի 70-ամյակի նախաշեմին։ Ադրբեջանի նախագահ Իլհամ Ալիևը հայտարարել է, որ ԱՊՀ տարածքում, մասնավորապես Հայաստանում, հերոսացվում է ֆաշիզմը, որտեղ նախկին իշխանությունները Երևանի կենտրոնում 2016 թվականին կանգնեցրել են ֆաշիստական դահիճ և դավաճան Գարեգին Տեր-Հարությունյանի, Գարեգին Նշտեի հուշարձանը, և այդ արձանը շարունակում է կանգուն մնալ նաև այսօր։ Ալիևը դա անվանել է ցինիկ քայլ, նշելով, որ հայրենական մեծ պատերազմի վետերանները բազմիցս իրենց դժգոհությունն են արտահայտել Հայաստանի այդ ժամանակվա իշխանությունների այդ քայլից, և այդ փաստը նույնիսկ տեղ է գտել Ռուսաստանի արտգործնախարարության զեկույցներից մեկում։ Ես անպատահ եմ համարում պատմությունը խեղաթյուրելու փորձերը, որոշակի լարվածություն մտցնելու համար այս կարևոր նիստում։ Ադրբեջանի նախագահ Իլհամ Ալիևի խոսքերն անհարգալից են, նախ եւ առաջ հայ ժողովրդի նկատմամբ։ Եվ ես անհարգալից եմ համարում դրանք այն պետությունների եւ ժողովուրդների նկատմամբ, որոնք նրանք ներկայացնում են, ասել է Հայաստանի վարչապետ Նիկոլ Փաշինյանը, ընդգծելով, որ Հայաստանը կողմ է ցանկացած կառուցողական քայլի, որն ուղղված է այն ժամանակների պատմական իրադարձությունների օբյեկտիվ լուսաբանմանը եւ դեմ է դրան սուբյեկտիվ մեկնաբանությանը։ Դժբախտաբար Իլհամ Ալիևի խոսքում մենք տեսանք նման փորձեր։ Ալիևի ելույթից տպավորություն է ստեղծվում, թե Հիտլերը երկրորդական դեր ուներ հայրենական մեծ պատերազմում, իսկ Գարեգին Նշտեհը նացիստական շարժման առաջնորդն էր։ Իսկ իրականությունն այն է, որ Գարեգին Նշտեհը պայքարում էր Հայաստանի թուրքական օկուպացիայի, երիտ թուրքերի իրականացրած հայոց ցեղասպանության դեմ, ասել է Փաշինյանը։ Ինչպես նշել է Հայաստանի վարչապետը, լինելով ռուսահպատակ սպա, Գարեգին Նշտեհը 1918 թվականին ղեկավարել է հայ-թուրքական պատերազմի ճակատի բավականին կարևոր հատվածներից մեկը։ Եվս մեկ անգամ ուզում եմ ընդգծել, որ մենք գիտենք պատմության օբյեկտիվ գնահատականը։ Ասվում է, որ Գարեգին Նժդեհը մահացել է Վլադիմիրի բանտում։ Մեծ թվով խորհրդային գործիչներ են մահացել այնտեղ։ Սոլժենիցինը գուլագում էր։ Եվ ինչ, մենք 1937-ից 1950 թվականների ընթացքում բոլոր դատապարտվածներին համարում ենք ժողովրդի թշնամիներ։ Եթե այդպես է, ուրեմն շատ նշանավոր դեմքեր դատապարտվել եւ ավարտել են իրենց կյանքը բանտում, բայց այդ չի նշանակում, որ մենք պետք է այդ ամենը որպես փաստ ընդունենք, ասել է Հայաստանի վարչապետը։ Հայաստանի ոստիկանության քրեական հետախուսության գլխավոր վարչության, Երևանի քաղաքի վարչության, Մալայցիայի բաժնի եւ այլ ստորաբաժանումների ծառայողների համատեղ օպերատիվ հետախուզական միջոցառումների արդյունքում բացահայտվել է հոկտեմբերի 9-ին Մալայցիա Սեբաստիա վարչական շրջանում տեղի ունեցած առանձնապես ծանր հանցագործությունը, հաղորդում է Հայաստանի ոստիկանության մամուլի ծառայությունը։ Օպերատիվ քնչական միջոցառումների արդյունքում փաստական տվյալներ են հիմնավորվել, որ սպանությունը կատարել է Երևանի բնակիչ 23-ամյա երիտասարդ։ Հիշեցնենք, որ հոկտեմբերի 9-ին Երևանի Անդրանիկի փողոցի 130-րդ շենքի բակում զինված միջադեպ էր տեղի ունեցել, ինչի հետևանքով հրազնային վնասվածքով Էրեբունի բժշկական կենտրոն էր տեղափոխվել Երևանի բնակիչ 29-ամյա մի երիտասարդ, որը մահացել է։ Դեպքի վայրում օպերատիվ քնչական խումբը հայտնաբերել էր հրազենի պարկուճներ և գնդակ։ Հարուցվել է քրեական գործ։ Միջոցառումները շարունակում են հանցագործությունը կատարած անձին և հանցագործության գործիք հրազենը հայտնաբերելու ուղղությամբ։ Հայ ըմբիշ Ռաֆայել Աբրահամյանն իր ամբողջ հոնորարն ուղել է թուրք հակառակորդի բուժմանը, ում գրեթե խեղդել է MMA GFC 18 մրցաշարի մենամարտի ժամանակ։ Հայ ըմբիշը մարզի կեմին տված հարցազրույցում խոստովանել է, որ հաղթական մենամարտի իր ողջ հոնորարը տալու է հակառակորդի բուժմանը, ինչն էլ խոստացել է անել մենամարտից առաջ։ Ռաֆայելը խեղդել է հակառակորդին գոտեմարտի 45-րդ վարկյանին, թուրքը կորցրել է գիտակցությունը և երկար ժամանակ մնացել է անգիտակից վիճակում։ Աղմուկ հանած գոտեմարտից առաջ թուրքը խոստացել է Ռուսաստանից բերել հայի գլուխը, իսկ Աբրահամյանն իր հերթին վստահեցրել է, որ թուրքն ութանկյունից կհեռանա կոտրած ծնոտով։
ԱՊՀ մասնակից պետությունների ղեկավարների խորհրդի նիստի ընթացքում Հայաստանի վարչապետ Նիկոլ Փաշինյանը Ռուսաստանի նախագահ Վլադիմիր Պուտինին է նվիրել Վլադիմիր Կազիմիրովի «Խաղաղություն Ղարաբաղին» գիրքը։ Փաշինյանը նշել է նաև, որ նմանատիպ գագաթնաժողովների ընթացքում պետք է անել ամեն հնարավորը, որպեսզի լարվածությունը երկրների և ժողովուրդների միջև չաճի, այլ հակառակը՝ երկխոսության, փոխզիջման, փոխադարձ վստահության և հարգանքի ուղիներ գտնեն։ Աշխարհահռչակ Ամերիկայի հեռուստաաստղ Քիմ Քարդաշյանը Instagram-ում հրապարակել է էջ միացնում իր մկրտության կադրերը։ Շնորհակալություն Հայաստանին այսպիսի անմոռանալի ճամփորդության համար։ Որքան օրհնված եմ, որ մկրտվեցի երեխաներիս հետ Մայրաթոր Սուրբ Էջ միացնում, Հայաստանի գլխավոր տաճարում, որը երբեմն անվանում են Հայ Առաքելական Եկեղեցու Վատիկան։ Այս եկեղեցին կառուցվել է մեր թվարկության 303 թվականին, գրել է նա։